Տարոն Մարգարյանին ու Հովիկ Աղազարյանին պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու պահանջով մեղադրանքների մեծ փաթեթ։ Տիկին դատախազի երկրորդ օրը խորհրդարանում։ Նախկին ՔՊԱ-կանը պատրաստ էր ցանկացած որոշման։ Жизнь невозможно повернуть назад, и время ни на миг не остановишь. Սպառնում են ու պահանջում, Բաքվից հիշեցրել են, ինչ պետք է անի Երևանն ու նշել, որ ժամանակը քիչ է։ Ես ձեզ ոտի տակ կտամ, ոչ թե ձեզ հետ կբանավիճեմ։ Վարչապետի այս ելույթին երեք նախագահների գրասենյակներն էլ արձագանքել են։ Գյումրիում նախընտրական կրքերը եռում են, քաղաքական երկու ուժերի համար լույսը բարի չի բացվել, ուժայինները տակնուվրա են արել գրասենյակները։ Դեպի հրադադար տանող տարօրինակ ճանապարհ։ Ռուսաստանը հարվածին հարվածով է պատասխանում, իսկ Ուկրաինան Եվրոպայից նոր օգնություն պահանջում ու ստանում։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիա առաջին հայկական ճակատ, հակամարտության նոր երանգներ։ Ֆան ակումբի հիմնադիրն աղմկահարույց նամակով փորձում է խոչընդոտել Արմեն Մելիքբեկյանի անդամությունը UEFA-ի գործկոմին։